Ինչ են անում այս մարդիկ, ժողովուրդ ջան։ Փողերը ծախսում են աջ ու ձախ, իրենց մերձավորների, իրենց բիզնես գործընկերների հաջողությունների, բարգավաճման համար թալանի վրա, իսկ հերթը հասնում է թոշակառուներին, հիմարացնելու ձև են գտնում։ Ասում են, թոշակառուն չգիտի ինչպես ծախսել, դրա համար չենք բարձրացնում։ Թոշակառուի տունը մեկ է, չի տաքանա, դրա համար չենք բարձրացնում։ Աղքատը աղքատ չլինելու հմտություն չունի, դրա համար աղքատությունը չենք իջեցնում։ Եթե թոշակը բարձրացնենք, թոշակառուների կենսամակարդակը ավելի կվատանա։ Այ էս կարգի բաներ են սրանք ասում, որպեսզի իրենց պարտավորությունը ձեր նկատմամբ չկատարեն։ Այդ աղքատ չլինելու հմտությունից, դրանից ոնց որ մենակ ունեն ՔՊԱ-ական պաշտոնյաները։ Մենակ իրենց մինիստրները ունեն, իրենց դեպուտատներն ունեն այդ աղքատ չլինելու հմտությունից։ Հմտությունն այն է, որ լենինականից քայլելով գաս իշխանության ու դառնաս միլիոնատեր։ Նիկոլը նաև ասում է, երկրում գեներացվող արդյունքը հավասար եւ արդար է բաշխվել քաղաքացիների միջև։ Այսինքն, ժողովուրդ ջան, որ Նիկոլի ազգական պատգամավորը 7 տարում 8 հատ տուն է առել, իսկ դու ոչ մի հատ, ըստ նրա դա արդար բաշխում է։ Այն, որ մինիստրը ստացել է 9 միլիոն դրամ պարգևավճար, տարեցը 36 հազար թոշակ, դա արդար բաժանում է ըստ Նիկոլի։